Բոլորին սիրելի հետևորդներ, կրկին միացել եմ ձեզ եւ այս անգամ ձեզ հետ կիսվելու եմ մի հետաքրքիր բաղադրատոմսով, որը կարծում եմ ոչ բոլորիդ ծանոթ կլինի, բայց շատ առողջարար ու ընտիր թթու ենք պատրաստելու իրար հետ. Կաղամբիչի, լոլիկիչի, վարունգիչի, մի խոսքով, բա ինչի՞ է, որ լիքը վիտամիններ լինի մեջը։ Հիմա որ ցույց տամ, կասեք, ինչ, հա, շատերը հոտից կասեն, մենք դրանից չենք պատրաստի, բայց հավատացեք, որ ընտիր թթու ենք ստանալու։ Պատրաստելու ենք սխտորի թթու։ Տեսեք, այսպես մաքրում ենք, հիմա շարունակեմ մաքրելը, մի քիչ մաքրեցի ու հիշեցի, որ մոռացել եմ ձեզ ասեմ, որ պատրաստելու եմ, ոնց կարամ ես առանց ձեզ պատրաստեմ ու ուտեմ ու մարսեմ։ Հիմա գնանք միասին շարունակենք, ձեզ ասեմ, թե ինչպես են այն պատրաստում ու վստահ եմ, որ բոլորդ էլ գիտեք, թե ինչքան առողջարար է, ինչքան վիտամիններ կա նրա մեջ, գիտեք չէ։ Դե գնացինք պատրաստելու։ Սիրելի հետևորդներ, իհարկե նաև գիտենք, որ ավելի շատ վիտամիններ է պահպանվում այն բանջարեղենի, մրգի մեջ, ինչը որ չենք խաշում, չենք եռացնում, սա հենց այդ տարբերակն է, դուք պատկերացնում եք, չէ, ինչքան շատ է պահպանվում նրա վիտամինները։ Մեզ ինչ է պետք անել, տեսեք, կտրում ենք այս ծերի մասը, այնքան խոր չենք կտրում, որ չառանձնանա, այսպես, այս կեղտոտ մասը քերում ենք, լավ, ու հեռացնում ենք այն կլեպը, որը որ ատամիկների, որով որ ատամիկները չի փակված, այլ ընդհանուր այս գլուխն է փակված, շուշությամբ այսպես հեռացնում ենք։ Կարող եք պատրաստել նաև այդպես, առանց կլպելու այդ վերևի, այս վերևինը, որ ես կլպում եմ, առանց այդ կլեպը հեռացնելու, բայց ոչ, չեք կարող այդքան անթերի սխտոր ճարել, որ այդպես անել, պիտի ամբողջությամբ առողջ, լավ կլեպով, սպիտակ, սիրուն սխտոր լինի, որ ուղղակի լվանակ ու թթուն դնեք, համել հետո կլպելիս արդեն անհարմար է ուտելու ժամանակ, այսպես համերն ավելի լավ են ներթափանցում ու ավելի հարմար է ուտել։ Այսպես վրայից հեռացնում եմ ամբողջությամբ, մնում են ատամիկները բաց, այսինքն առանձին ատամիկները կլպելու։ Տեսեք, այսպես, այդպես մաքրում ենք սխտորը, ժողովուրդ, հասկացաք չէ ինչպես, այսպես, որ հատիկները երևան։ Ու ինչ ենք անում, մի հատ լվանում ենք այն սովորական սառը ջրով։ Այսպես լվանում եմ, սա մի անգամից չի պատրաստվելու, երկար ժամանակ է պետք այս թթուն պատրաստելու համար, ժողովուրդ, այնպես որ մի օրվա մեջ հոլովակս չի ավարտվի, քանի որ սխտորը դառն է, դառնություն ունի, գույն է դուրս գալիս իրենից, մենք այն մինչև թթու դնելը պիտի թողնենք սառը ջրի մեջ 2-3 օր, այնպես որ այսպես կլպում եք, լվանում եք մի լավ ու լցնելու ենք ջրի մեջ, թողնենք, որ իր դառնությունը դուրս գա։ Thank you.
Սիրելի հետևորդներ, արդեն լվացած պատրաստ է սխտորս, լցնում ենք այն սովորական ծորակից վերցրած սառը ջրի մեջ։ Ու թողնելու ենք 2-3 օր, ինչպես արդեն ասացի, 2-3 օրվա մեջ մի 10 անգամ գոնե պիտի ջուրը փոխենք ժողովուրդ, անպայման, որովհետև չգիտեմ ընթացքում էլի ցույց կտամ այդ ջուր փոխելը թե չէ, հարմար կլինի կամ կհիշեմ թե ոչ, դե իհարկե ոչ ամեն անգամ, բայց գոնե մի անգամ ցույց տամ, որպեսզի տեսնեք ջուրը ինչ երանգա ստացել, համել, եթե նույնիսկ լավ չի գլպվում, տեսեք, այստեղ բարակ շերտ մնում է, որը չի երևում, ջրի մեջ արդեն ինքը փափկում ու հետո որ հանենք ջրից կառանձնացնենք այս ավել կլեպները, դրա համար մի անգամից չեմ շարում տարաների մեջ զուտ այդ ավելորդ կլեպները հեռացնելու համար, թե չէ եթե լավ կարողանաք կլպել ու շերտ չմնա վրան, որպեսզի տարայի մեջ չառանձնանա ու տգեղ տեսք տա մեր թթվին, կարող եք միանգամից լավ կլպել ու շարել տարաների մեջ, ինչ տարաների մեջ որ կցանկանաք, թթու ենք պատրաստելու, չենք եռացնելու, չենք եփելու, այնպես որ կապ չունի, բայց որ ապակյա կամ կացայի մատերիալից, որակից ամանների մեջ դնեք, շատ ավելի լավ։ Ես այսպես դնում եմ ջրի մեջ, փակում եմ կափարիչը և նրա մասին մոռանում եմ 3 օր, չեմ մոռանում, օրվա ընթացքում գոնե 2 անգամ ջուրը փոխեք, անպայման, ուղակի մի հատ խառնում ենք ջուրը, քամում ենք ու սովորական ջուր ենք լցնում վրան։ Հետո 3 օրից կմիանանք ձեզ, մեր թթուն կշարենք տարանների մեջ, կհամեմենք համապատասխան համեմունքներով ու կթողնենք, որ թթվի և մնացածի մասին էլ հոլովակի երկրորդ մասում։ Հոլովակիս առաջին մասն ավարտվեց, այսինքն սխտորը պատրաստելու, նախապատրաստելու գործողությունն ավարտվեց, ընթացքում էլի եմ հիշեցնում ջուրը փոխում եք ու մի բան էլ հիշեցնեմ, ովքեր նոր են միացել ալիքիս բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք հետագա ոչ մի հոլովակ, ամեն ինչ դեռ նոր հետաքրքրանալու է ու ավելի հաճախ եմ սկսելու հոլովակներ տեղադրել։ Դե ինչ, մեր օրերը հաշվեցինք, 3 օրը դեպի առաջ գնացինք։ Սիրելի հետևորդներ, ինչպես եւ խոստացել էի, կրկին միացել եմ ձեզ 3 օր հետո ու շարունակում ենք պատրաստել մեր սխտորի թթուն, շատերիդ համար անծանոթ սխտորի թթուն, ինձ թվում է բոլորիդ ծանոթ է, որ սխտորի միջուկները հանում թթու են դնում, բայց այս տարբերակը կարծում եմ ոչ բոլորի դե ծանոթ։ Հիմա չասեմ ինչ արինք, ոնց արինք, որովհետև հաստատ սկզբից բոլորը դել նայել եք, մեզ համեմելու համար հարկավոր է սև հատիկավոր պղպեղ, դափնու տերև, կանաչի, այս ծերը լավը չէի նկատել, կանաչին ավելացնում եմ մաղադանոս և նեխուր, կարելի է նաև մի թև սամիթ դնեք, 2 թև էլ թողեմ, որ երեսին դնեմ, ամանիս մեջ ինչպես նկատեցիք կա նաև բազուկ, բայց բազուկը 2 տարային էլ չեմ դնելու, որպեսի տարբերությունը տեսնեք, բազուկն ուղակի դնում ենք գույնը ավելի գեղեցիկ դարձնելու համար։ Տեսեք, սխտորներս ինչ տեսք են ստացել, սովորական ջրի մեջ 3-4 անգամ, 3 օրում ընդամենը 4 անգամ փոխել եմ ջուրը, այդքանը, բայց ավելի հաճախ փոխեք, ավելի լավ կլինի, բայց ասեմ, որ սկզբի 2 օրը, որ ջուրը փոխում էի, ընդհանրապես հոտ չէր գալիս սխտորի, արդեն վերջի օրը երեք, որ մի անգամ էսպես ձեռքով խառնել եմ ու թափել, ծորակից լցրել, այդ ժամանակ արդեն թունդ սխտորի հոտ էր գալի, նշանակում է արդեն ժամանակն էր, չենք եռացնելու, չենք եփելու, չենք պահածոյացնելու, սա ուղակի այսպես թթու է, քանի որ մեր մոտ էլ արդեն, այսինքն ամեն տեղ խաշի սեզոնը համարում ենք բացված, իհարկե սա շատ լավ զակուսկի է, կարելի ասել։ Առավոտ շուտ է, ժամը նոր 8-ն անցա, երեք իրիկոն ասեցի նկարեմ, բայց դեռ 3 օրս ընդհանուր այդպես չէր լրացել, ասեցի լավ մի չվրազեմ,
Վաղը առավոտ շուտ վեր կգնամ, մինչև աշխատանքի գնալը սկանեմ։ Ու ինչպես տեսնում եք, այդպես էլ արեցի։ Վեր եմ կացել, արագ-արագ պատրաստում եմ, որ հասցնեմ աշխատանքի գնալ։ Այս էլ կանաչին, մի քանի հատ էլ սև հատիկավոր պղպեղ ու այս մի տարային կավելացնեմ նաև բազուկ։ Սխտորի ատամիկները ավելի սիրուն ու ախորժելի տեսք են ունենում այսպես։ Չնայած բազուկս էլ ոչ այդքան լավն էր, բայց հաստատ սովորական պատրաստածից տարբերվելու է երանգը։ Սիրելի հետևորդներ, աղաջուրը պատրաստում եմ ինչպես միշտ՝ մի լիտր ջրին մի լավ ճաշի գտալ աղ։ Լավ ճաշի գտալ աղ։ Հալեցնում եմ ու լցնեմ վրան։ Ճիշտ ասած, մի տեսակ աղ եմ առել խանութից ու այնքան խոշոր հատիկներ ունի, ոնց որ ապակի լինի կոտրատած մանր մասերի բաժանած։ Շատ դժվար է հալվում։ Ու շաքարավազի նման այսպես սողալով գնում։ Հալեցնեմ, լցնեմ ու պատրաստ է մեր թթուն, բայց չէ, պատրաստ չի, պատրաստա, որ թթվի արդեն, բայց ոչ ուտելու համար։ Ու ասեմ, որ մնացած թթուների նման, եթե կաղամբի թթուն ծեծովի դնում ենք ու երմանջրով աղաջուր բռնում, լցնում, մի խոսքով երկու օրից կամ հաջորդ օրը նույնիսկ կարող ենք ուտել, այս սխտորի թթուն այդպես չի, մի 10-15 օր մինիմում, ամենաքիչը մի 15 օր պարտադիր մնալույա, որ կարողանանք համտեսել, ավելի ճիշտ համերը ներքաշել ու շատ համով ստացվի։ Այնպես որ եթե պատրաստեք, մի 20 օր թողեք, որ մնա, դրեք մի տեղ ու մոռացեք նրա մասին։ Դա նշանակում է, որ հենց հիմա պիտի պատրաստեք, որ ժամանակ թողեք անցնի ու արդեն խաշի ժամանակ հանեք, դնեք սեղանին ու գոհացնեք այդ խաշուտողների, զարմացնեք։ Համար էլ պատրաստ եմ։ Սիրելի հետևորդներ, արդեն պատրաստ է մեր թթուն, դնում ենք այսպես պլաստմասի կափարիչներ ու խնդրեմ, պատրաստ է մեր թթուն, ուղարկում ենք այն թթվելու։ Տեսեք, ասեք, որ հետաքրքիր տարբերակա ու հիմա չասեք, ույ, այդ ինչ համ կգա, ույ, դա չի ուտվի, այնքան թունդ կլինի, հենց այդ թունդ լինելու, վառելու ու տհաճ լինելու համար, որպեսզի այդպես չլինի, նախապես այն դնում ենք սառը սովորական ջրի մեջ, որ ամեն այդ ծանրությունը, թունդությունը հանի ու ձեզ հաճելի լինի։ Լավնա, չէ՞։ Դուք էլ պատրաստեք ու հաստատ չեք փոշմանի։ Ես էլ որ սկզբից տեսել եմ, ասել եմ, բա ես չեմ ուտի, բայց որ կերել եմ, տեսել եմ ինչքան համով է, ասել եմ կդնեմ։ Ու պատկերացնում եք, չէ, ինչքան վիտամիններ է մնում մեջը, ինչքան վիտամիններ է պահպանվում ու ինչքան առողջ կարող եք դուք լինել, եթե այն պատրաստեք։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, հուսով եմ, ճիշտ ասած, խաշի մատերիալ ունեմ սառնարանում, բայց լարեմ եմ, ժամանակնա քիչ, որովհետև ես աշխատանքի եմ, երեխաններս դպրոցի են ու պիտի խաշը դնելու ժամանա, խաշը դնեմ շաբաթ-կիրակի էլ այդ շաբաթվա գործը այնքան շատ է հավաքվում, որ շաբաթ-կիրակի չես հասցնում, մի օրը պիտի նվիրես խաշ դնելուն, ոչ միայն մի օրը, այլ դրա առաջի օրը իրիկունը սկսած դնես կրակին, մինչև առավոտ եփվի ու ընդիր խաշ ստացվի, ես էլ հետը զակուսկի անենք, բայց ոչ միայն խաշի ժամանակ, իրոք, որ պատրաստեք, կտեսնեք, որ շատ համով է։ Չենք մոռանում բաժանորդագրվել ալիքիս, լայքել հոլովակներս և գրել մեկնաբանություններ, հետագա հոլովակներն էլ ավելի հետաքրքիր են լինելու։ Ճիշտ ասած, վրազելով եմ խոսում, որովհետև ես աշխատանքից եմ ուշանում համարյա, թե տղաս դպրոցից, մյուս տղաս արդեն գնաց, միասին աշխատեմ, վերջացնեմ, հավաքվենք, դուրս գանք, որ չուշանանք։ Ես հլա ջհանդամ ռեխես դպրոցից չուշանա։ Դե ինձ, սիրելի հետևորդներ, բոլորիս խաղաղ երկինք, առողջություն և բարի ախորժակ, մնացեք բարով։